Ատիրին ներկայացնում է Անհայտ հասցե Անհավանական ռեալիթի շոու վայրի բնության գրկում Անհայտ հասցեի ստեղծագործական թիմը պատրաստվում է երրորդ էլ ավելի էքստրեմալ եթերաշրջանին Այդ արդիվ ձեզ ընձեռում է աննախադեպ հնարավորություն դառնալ այս բացառիկ նախագծի մասնակիցը Եթե դուք երիտասարդ եք, եթե հոգնել եք միանման առօրյայից, եթե փնտրում եք արկածներ և ուզում եք բացահայտել ձեր թաքնված արժանիքներն ու վախերը, դառնալ հայտնի ու սիրված, ուրեմն սա ձեր հնարավորությունն է։ Դարձեք անհայտ հասցե նախագծի երրորդ եթերաշրջանի մասնակիցը։ Բոլոր ցանկացողները կարող են գրանցվել զանգահարելով 094-455-455 հեռախոսահամարով կամ գրելով anhait.hasce@mail.ru էլեկտրոնային հասցեին։ Ուշադրություն, մասնակիցների թիվը խիստ սահմանափակ է։